Հայաստանում ածխաթթու գազի արտանետումների քանակով ամենաարագաճող ոլորտն էներգետիկան է։ Ոլորտին բաժին է ընկնում արտանետումների ընդհանուր ծավալի 67.1%-ը, տրանսպորտին բաժին է ընկնում CO2-ի արտանետումների 29.4%-ը։ Ենթադրենք Հայաստանում շահագործվում է, ասենք, մոտ 300,000 ավտոմեքենա, որից մոտ 160,000-ը որպես վառելիք օգտագործում է բենզին կամ դիզելային վառելիք, ինչի արդյունքում արտանետվում է բավականին դպավորիչ տիպ 720,000 տոննա CO2 վառելիքի ձեռքբերման համար ծախսում են բնակիչները կամ պետությունը 110 միլիարդ դրամ։ Մոտ 540,000 մեքենա շահագործում է բնական գազով, արտանետում է 250,000 տոննա CO2 և ծախսում է 150 միլիարդ դրամ։ Տրանսպորտի ոլորտում ջերմոցային գազերի արտանետումների նվազեցման նպատակով մեկնարկել է անցում էլեկտրական շարժունակությանը Հայաստանում ծրագիրը։ 3 տարի տևողությամբ ծրագիրն իրականացվում է գլոբալ էկոլոգիական հիմնադրամի ՄԱԿ-ի շրջակամիջավայրի ծրագրի ֆինանսավորմամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության համաֆինանսավորմամբ բնապահպանական ծրագրերի իրականացման գրասենյակ պետական հիմնարկի կողմից։ Մեր այսօրվա ծրագիրը միտված է բացահայտել այն բացերը, որը մենք ունենք ռազմավարության մեջ, և իհարկե բուն նպատակներից է խթան ստեղծել այս ոլորտի համար, բարձրացնել իրազեկումը և գիտակցությունը մեր հանրության դեպի կանանչ տնտեսություն։ Ծրագիրը բաղկացած է 3 բաղադրիչից՝ ցածր ածխածնային շարժունակության ինստիտուցիոնալիզացում և ռազմավարական պլանավորում, կարճաժամկետ արգելքների վերացում ցածր ածխածնային էլեկտրական շարժունակության ցուցադրական ծրագրերի միջոցով, քաղաքականության մշակում պիլոտային ծրագրերի փորձի հիման վրա։ Հիմնական խնդիրները դրանք իրազեկվածության ցածր մակարդակն է, ենթակառուցվածքների սակավ լինելն է, լիցքավորման կայանների սպասարկման անձնակազմը, ինչպես նաև մեքենաների, էլեկտրոմոբիլների սկզբնական բարձր արժեք ունենալը։ Ոլորտում ծառացած խնդիրների լուծման և ծրագիրն ավելի արագ իրականացնելու համար համագործակցություն է ծավալվել նաև մասնավոր հատվածի հետ, այսպիսով ծրագիրը կխթանի ոչ միայն բնապահպանական, այլև տնտեսական խնդիրների լուծմանը։ Մեր գերակա խնդիրն է համատաբար ավանդական միջոցառումներից հնարավորինս անցում կատարել դեպի ավելի նոր, ավելի կայուն, ավելի կանաչ տեխնոլոգիաների։ Միանշանակ կավելանա տուրիստների քանակը մեր մարզում, գիտակցելով, որ օդի աղտոտվածությունն ավելի ցածր է, բնակչության համար կլինեն միանշանակ տնտեսապես ավելի եկամտաբեր էլեկտրոմոբիլները։ Ծրագրով նախատեսվում է հիմք ստեղծել երկարաժամկետ հեռանկարում Հայաստանում էլեկտրական շարժունակության ոլորտի զարգացման համար, ապահովելով արդյունքների կայունությունը ծրագրի ավարտից հետո։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։